երկուորդի ունենալուց հետո Վանեցյանների ընտանիքով շուտով դուս տրեց անվելու։ Օրեր առաջ այս լուրը տարածված էր ողջ մամուլում։ Losarmnews.com կայքի տեղեկություններով ազգային անվտանգության ծառայության նախկին պետի կինը 37 ամյա նոնա Վանեցյանը սկզբում չի իմացել իր հղիության մասին։ Աղբյուրի խոսքով տիկին Վանեցյանն իր ինքնազգացողության վատացումը սկզբում կապել է ինչ-որ առողջական խնդիրների հետ, ապա մտածել, թե գիրացել է։ Ավելի ուշ, երբ վերջինս իմացել է, որ հղի է, հաճելիորեն ուրախացել է, քանի որ ընտանիքում դուստր ունենալու մասին խոսակցությունները վաղուց են եղել։